արտական հաշվարկներա, ինչպիսի արկերա լիցքավորվել, ինչպես են խոցել։ Խունացված, ճմրթված, բայց պատերազմից փրկված այս թուղթը հրետանավոր Խաչիկ Պողոսյանի սխրանքի վկայությունն է։ Հենց այս հաշվարկների շնորհիվ է, որ քարվաճառի արձիվը ծանր հարվածներ է հասցրել Թշնամուն և շոշափելի կորուստներ պատճառել։ Մարտական դիրքն է, իր հրանոթն է։ 2019 թվականին էր Խաչիկը զորակոչվել։ Ծառայության առաջին ամիսներին ուսումնական զորամասում ստացել էր բանակային իր մասնագիտությունը, այնուհետև տեղափոխվել Հանրապետության հյուսիսարևելյան ուղղություն։ Զուսպ ու հավասարակշռված երիտասարդը բանակում նույնպես կարգապահ ու պարտաճանաչ էր և չափազանց լրջությամբ էր վերաբերվում իր գործին ու հրետանավորի մասնագիտությանը։ Խաչիկը ուսումնական զորամասում սովորում էր որպես հրետանու մասնագետ։ Եվ արդեն հիմնական ծառայության վայրում հաշվարկի հրամանատար էր, կրցել սերժանտ, փայլուն տիրապետել է իր մասնագիտությանը, փայլուն։ Եվ ամենակարևորը շատ էր սիրում այդ գործը, ինչը մեր համար զարմանք էր ու հայտնություն։ Խաչիկը հայրենիքը շատ էր սիրում, բայց ինքը լուռ հայրենասեր էր, հազվադեպ կբարձրաձայն էր դրա մասին, բայց հոգու խորքում միտքն ու սիրտը հայրենիքին նվիրված էր։ Խաչիկի հայրենասիրությունը դրսևորվում էր նրա ամենօրյա ծառայության մեջ։ Տրտընջալ ու դժգոհել չէր սիրում, լուռ ու ինքնավստահ իր գործներանում, ու հենց այդ վստահությամբ էլ նախապես իմանալով հակառակորդի դավադիր մտադրությունների մասին, սեպտեմբերի 25-ին բարձացավ քարվաճառի դիրքեր, պաշտպանելու իրեն վստահված մարտական բնագիծը։ Ամսի 25-ին լույս 26-ի առավոտյան ժամը 4:00-ից էր երևի, բարձանում էին դիրքեր, իրար կողք էին նստած մեքենայի մեջ։ Չգիտեմ ինչի մտքովս անցա, որ Խաչիկին ասեցի, խաչ, աստված չանի, որ պատերազմ լինի, ասենք, որ մահանանք, ինչ կփոխվի։ Ու քնահարամ նայեց դեմքիս, ասեց, չգիտեմ, ու ես դրանից եզրակացնում եմ, մինչև այսօր երևի ինքը պատրաստ էր կյանքը տալու հանուն հայրենիքի թե զինակից ընկերների։ Եվ իսկապես Խաչիկը գիտակցում էր իր առաքելությունն ու առաջին իսկ արկի պայթյունի ձայնից առանց վարանելու զբաղեցրեց իր դիրքը սիրելի մարտական ընկերոջ հրանոթի կողքին և կռվեց, իսկ այդ ընթացքում հասցնում էր քաջալերել և զինակիցներին և հուսադրող պատասխաններ տալ ծնողների անհանգիստ զանգերին։ Միշտ հանգիստ, հանդարտ, մեզ մոտ նորմալ է, հանգիստ է, թեթև ենք, խնդիր չունենք, ամեն ինչ լավ է։ Ասում եմ, տղա, մենք գիտենք աշխարհագրեն դուք որ հատվածում եք գտնում, հեռուստացույց էլ նայում ենք, Facebook-ում էլ ինֆորմացիա շատ է, ես գիտեմ, թե ինչքան թեժա ձեր մոտ մարտերը, այնտեղից թեթև տենց ծիծաղեց, ասես, պապ, դե նորմալ է, դե որ գիտես, ես քեզ ինչ պատմեմ։ Խաչիկի մարտական ընկերը, որը կրվի օրերին անօթաչուներով դիտարկում էր հակառակորդի մարտական դիրքերը, պատմում է, որ ընդամենը մի քանի օրում մեր հրետանին գրեթե ամբողջովին ոչնչացրել էր Թշնամու հենակետերը, և դա նաև Խաչիկի թիրախային ու բացառիկ ճշգրիտ և դիպուկ հարվածների շնորհիվ։ Ավերածություններ այնտեղ, դիրքեր կար նույնիսկ, շինություն չէր մնացել, ամբողջովին սենց փլուզված վիճակ էր։ Այդ հատվածը, որը մենք էինք դիտարկում, այդտեղ իրանց դիվիզիոնի կրակացի արդյունքներ, իրանց դիվիզիոնի տրված հարվածների արդյունքներ։ Համազարկող! Անպարտ հրետանավորը քարվաճառի պաշտպանության համար իր ողջ ներուժն է ներդրել։ Հոկտեմբերի 2-ը մարտերի ամենածանր օրերից մեկն էր։ Ավելի քան 10 ժամ անընդմեջ հակառակորդը հայկական բնագծերի պաշտպանությունը ճնշում էր հրետանային և ավիացիոն հարվածներով։ Երկու դիրք հաջողվել էր գրավել, մյուս մարտական բնագծերը հրդեհվում էին։ Այս պայմաններում որոշվում է մարտը շարունակել մեկ հրանոթով, և այդ պարտականությունն իր ուսերին է վերցնում Խաչիկ Պողոսյանն ու ժամեր շարունակ միայնակ հրետակոծում է հակառակորդի դիրքերը, ապահովելով մեր զորքի առաջխաղացումն ու հակառակորդի ոչնչացումը։ Իրենց խնդիրը առաջնային եղել է դրանից մի քանի օր առաջ մեր երկու կորսված դիրքերը հետ բերելու Թշնամուց, և նաև առաջնային խնդիր են ունեցել ապահովելու մեր հետևակի առաջխաղացումը դեպի դիրքեր, այսինքն պատսպարել, որպեսզի Թշնամուց մեր հետևակին վնասներ չհասցվեն։ Գործողությունը բարեհաջող ավարտին են հասցրել, և այդ մարտական դիրքերը համար 113 և 120 դիրքերն են Սուզլուկ Սարի այդ բարձունքներում դիրքերը գրավել են։ Բայց հոկտեմբերի 2-ը ճակատագրական էր ոչ միայն քարվաճառի պաշտպանության համար, այլև Խաչիկի։ Մի մարտական խնդիր է փայլուն կատարելուց հետո նա հրանոթով օգնության է հասնում մյուս մարտկոցին, բայց հերթական արկի արձակումը նրա վերջին հարվածն էր Թշնամուն։
Ինքը իր անձնակազմին ուղղորդել է, որ իրան գնան թաքստոց ու ինքը մենակով այդ ժամանակ կրակ արձակի, որովհետև Թշնամու արկերը, անօթաչու թռչող սարքերը այդ ժամանակ իրանց մարդկոցի վրայով էին թռիչք կատարում, այդ ամբողջ մի քանի օգու կատարած աշխատանքը կատարել է ու իր հենց արկի կրակելու ընթացքում էլ Թշնամու հրետանու արկը ընկել է հենց իր հրանոթի կողքը ու այդ ձևով էլ ինքը անմահացավ։ Խաչիկ Պողոսյանը ոչ միայն բացառիկ զինվոր էր, մութ հրետանավոր, այլև լավ որդի, օրինակելի ընկեր, լուսավոր ու մեծ ապագա ունեցող երիտասարդ, որ երազում էր հմուտ իրավաբան դառնալու և արդարադատություն փնտրող մարդկանց օգնելու մասին։ Շտապում էր ապրել, իրան ամեն ինչ հետաքրքիր էր կյանքում, ամեն ինչ ուզում էր փորձեր, ամեն ինչ ուզում էր ճաշակել ու տեղյակ լինել ամեն ինչից։ Եթե կար ինչ-որ մի ազատ ժամանակ, դա լցնում էր, թե պարապմունքով, թե զվարճանքով, թե ֆիլմ դիտելով, թե գիրք կարդալով, երեք լեզվով գիրք էր կարդում ու բանակում էլ իր մոտ գրքեր կային, որոնք տղաները բերել էին, երեք լեզվով գրքեր ուներ մոտը, մասնագիտական գրքեր ուներ, որ չմոռանար, կրկնում էր երևի թե անդադ, որ վերադառնալուց թարմ ուժերով անցներ ուսանողական կյանքին։ Խաչիկը պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի երկրորդ կուրսի ուսանող էր։ Հարազատ կրթօջախում նրան նվիրված հիշատակի միջոցառում էր կազմակերպվել, որի մեխն էլ հերոսին նվիրված հրետանավորը գրքի շնորհանդեսն էր։ Խաչիկը մեկն է եղել մեր ուսանողներից, այն հերոսներից, որը ոչ մի պարագայում ոչ մի թիս չի զիջել իր տեղը, որը նաև իր թիկունքով կարողացել է պատվար դառնալ իր ընկերների համար։ Խաչիկ Պողոսյանը հետմահու արժանացել է առաջին աստիճանի մարտական խաչի։ Ինչպես հերոսացին մայրն է ասում, իր որդին և մեր մյուս զինվորները հայրենիքի պաշտպանների հաջորդ սերունդների համար պետք է օրինակ լինեն, նաև յուրաքանչյուրիս համար։ Ու թեև ցավը անչափելի է, բայց նույնքան էլ մեծ է հպարտությունը, որ 19-ամյա երիտասարդը գիտակցում է, թե ինչ է հայրենիքը, որի համար զոհում է իր կյանքը։ Հայրենիքը պաշտպանելը մեր բոլորի պարտքն է։ Մենք պետք է մեր հայրենիքը պաշտպանենք ու պահենք և շենացնենք։ Այդպես մտածել են նաև մեր զինվորները, այդ թվում նաև Խաչիկը։ Ու չեմ կարծում, որ նրանք զոհվել են, նրանք անմահացել են հանուն հայրենիքի։ Լաուրա Մամյան, Հարութ Սաֆարյան, Զինուշ։